կանչեց իր մոտ թիմակիցներին և կատարեց շատ անհաջող փոխանցում, ակագրով բերեց իր թիմի դարպասին, վտանգավոր է արված դարպասին և փրկում է Վալերիո Վիմերչատին, Նոային, իհարկե կսվի հիմնական ժամանակի և տեսնում եք փոխեցին, Պետրոս Ավետիսյանը գնաց մի պահ դեպի գնդակված, հեռացավ և Մայլսոնն է իրացնում և դրանից տեսնում եք որքան բան է փոխվում, 1-0 Դմիտրի Գուզը երկրորդ խաղում անընդմեջ ստանդարտի խարկումից հետո գոլ է խփում գլխի արվածով, Մայլսոն Լիմայի փոխանցումը և Գուզը մխրճում է ուղակի գնդակը ցանցի մեջ, դեպի տուգանային հրապարակ ևս մեկ փոխանցում, Չուպիչը հեռացնում է արված և պաշտպանն է դատարկ դարպասից դուրս բերում գնդակը, ևս մեկ սև Չուպիչի կողմից, ինչպիսի իրավիճակ էր հիմա Արարատ Արմենիայի տուգանային հրապարակում, Նարսինգ Նարսինգ նորից, Նարսինգ շատ լավ էր և Կոբյալ կոնե կենտրոնում ազատում, Նարսինգ շատ ավելի աչք գնաց, քան իրավիճակը պահանջում էր, բայց հիմա մտնում է տուգանային հրապարակ, հոլանդացին փոխանցում արված դարպասին, առաջին հպումը և մի անգամից դիպուկ արված Զակարիա Սանոգոյի կողմից, ուղակի կենտրոնով ստացվեց արվածը և Նոայի պաշտպանը և ցույց է տալիս, որ խնդիր ունի, ասեն խլեց գնդակը, խախտում չկար, այստեղ էլ խաղից դուրս չկա, 3-3-ի դեմ Սանոգո և փայլուն սեյվ է կատարում, ենք այս անգամ, ինչպես փոխանցի արված դարպասին և հեռացնում է Վիմերչատին գնդակը, իհարկե ոչ մի դեպքում հեշտ չէ Արարատ Արմենիայի համար, իսկ հիմա արդեն ամեն ինչ կարող է հեշտանալ, 2-0 է դառնում հաշիվը, Ֆուրջել Նարսինգը կրկնապատկում է դաշտի տերերի առավելությունը, մրցակցին Նոան է գրողում, փոխանցում, արված և գոլ, Նոան դեր կպայքարի, Մաքսիմ Մայրովիչ և ասպել չստացվեց Կասեն Ապետյան, ոչ մի ազատ սանտիմետր դաշտում չկա, իսկ սա գերազանց, փոխանցում է Նարսինգ, փոխանցում Կոբյալկո և ինչ են անում հիմա Արարատ Արմենիայի ֆուտբոլիստերը, որոշած դաթար պայել է փոխանցում, Համբարձումյանին 5 րոպե ավելացվի, վտանգավոր է արված և այստեղից էլ Կոբյալկոն չի կարողանում գոլ խփել, չի կարողանում նաև Զակարիա Սանոգոն, Կոբյալկոմ կարելի է խաղալ, խաղից դուրս չկա, Սանոգո փոխանցում, վերջապես հաջողվում է Անտոն Կոբյալկոյին հարվածել այնպես, որ գնդակը հայտնվի ցանցում, 3-1 Արարատ Արմենիան ի վերջո ակագրով կարողացավ խփել երրորդ գնդակը, Անտոն Կոբյալկոյին